Մարնեուլի հարակից ադրբեջանական ղեզի լաջելո գյուղում գտնվող թիվ 48 ընտրատարածքում կրքերը բավականին թեժացել էին հոկտեմբերի 8-ի երեկոյան։ Գյուղի բնակիչների կողմից քարկոզված ընտրատարածք էին ժամանել Վրաստանի ներքին գործերի նախարարության հատուկ ծառայության ստորաբաժանումները։ Ընտրատեղամասի ուղղությամբ քարեր նետելու արդյունքում վնասվել էին նաև ոստիկանության աշխատակիցներ։ Ընտրատարածքի բակում հավաքված էր հոր բազմություն, ովքեր գոռում էին ընդդիմադիր գործիչների, պետությունը ժողովրդի համար կուսակցության մեծամասնական տեկնածու Իսրաֆիլ Բայրամովի և Միացյալ ազգային շարժման անդամ Ահմեդ Իմամկուլիևի անունները։ Իսրաֆիլ Բայրամովը նշեց, որ այս տեղամասի արդյունքները չղյալ չհամարելու դեպքում մարդկանց դժվար կլինի հանգստացնել։ Ժողովուրդը տեսավ, թե ինչպես է նույն մարդը 4 անգամ քվեարկում։ Վրացական երազանքի կողմից խախտումները սկսվել էին դեռևս առավոտյան ժամը 10-ից։ Դրա համար են մարդիկ հավաքվել։ Այստեղ հավաքված են մոտ 7 կուսակցության ներկայացուցիչներ։ Մեր դիտորդներից մի քանիսին հանձնաժողովի անդամները դուրս են արել ընտրատարածքից, որից հետո սկսվել են ընդհարումները։ Մենք պահանջում ենք չեղյալ համարել այս տեղամասում քվեարկության արդյունքները, հակառակ դեպքում մարդկանց դժվար կլինի հանգստացնել։ Ըստ Բայրամովի, ընտրատարածքից հեռացված դիտորդը հրաժարվեց խոսել մեզ հետ։ Միացյալ ազգային շարժման մեծամասնական թեկնածու Ահմեդ Իմամկուլիևը հատուկ նշանակման ստորաբաժանման ընտրատեղամաս գալու կարիքը չի տեսնում։ Ես ընդհանրապես չեմ հասկանում, թե ինչու են եկել հատուկ նշանակության ստորաբաժանումները, դերակարիքը ընդհանրապես չկար։ Սա վրացական երազանքի հերթական սխալ քայլն է, նրանք վտանգ են տեսնում իրենց իսկ բնակչության մեջ։ Թիվ 48 ընտրատեղամասի դիտորդ Շալվա Աբրամիշվիլին մեզ հետ զրույցում պատմեց ընտրատարածքում իրադարձությունների զարգացման մասին։ Ուծոդեմ ձա նացիոնալური մոզրաուբիս մաժորիտարի դեպուտատի, կերզոտ Ահմեդ Իմամկուլիևի մուսախլովաս։ Մենք ընտրատարածքում էինք, երբ Ահմեդ Իմամկուլիևը ժողովրդին կոչ արեց քվեարկել Միացյալ ազգային շարժման օգտին, իսկ հրաժարվողների հասցեին հայհոյեց։ Հետո փորձեցին առևանգել ընտրական արկղը, քվեատուփը։ Հետո մի քանի մարդ երկրորդ անգամ եկավ քվեարկության։ Ֆիզիկական ընթարում այդտեղ էլ չի եղել։ Հետո ժողովուրդը սկսեց քարկոծել ընտրատարածքը։ Շուրջ 5-6 ժամ մնացին ընտրատեղամասում, մինչև եկան ոստիկանության աշխատակիցները։ Այս պահի դրությամբ Բարնեուլիի հարակից Կիզիլ Հաջելու գյուղում գտնվող 48-րդ ընտրատարածքում իրավիճակը համեմատաբար հանգիստ է։ Գյուղի բնակիչները լքել են ընտրատարածքը, սակայն այստեղ շարունակում են գտնվել ներքին գործերի նախարարության հատուկ նշանակման ստորաբաժանումները։ Հավաքված բազմությանը ոստիկանության աշխատակիցները ընտրատեղամասից դուրս հրավիրեցին։ Ավելի ուշ Մարնեուլիում վրացական երազանքի մեծամասնական թեկնածու Թամազ Նավերյանի համախոհները իրենց աջակցությունն են ցուցաբերել Նավերյանին, հավաքվելով վրացական երազանքի գրասենյակի մոտ։ Այս մասին տեղեկացնում է Interpress News-ին։ Թիվ 48 ընտրատարածքում տեղի ունեցած դեպքերի վերաբերյալ Վրաստանի ներքին գործերի նախարարությունը գործ է հարուցել քրեական օրենսգրքի 162-րդ հոդվացի համաձայն, ինչը ենթադրում է ընտրությունների ընթացքում ընտրողի ազատ կամքի դրսևորման խոչընդոտում։ Վրաստանի ներքին գործերի նախարարության տարածած հայտարարության համաձայն Միացյալ ազգային շարժում և պետությունը ժողովրդի համար կուսակցությունների աջակիցները փորձել են գողանալ քվեատուփը, սակայն իրավապահների իրականացրած գործողությունների արդյունքում փորձը ձախողվել է։ Արմեն Դարփինյան, Աշոտ Դարփինյան, Աղաբեկ Սիմոնյան, Պավել Օգանեզով, Ալիք Մեդիա, Մարնեուլի։